Սլովենիան, բարի գալուստ մեկ վիես մեկ նախագիծ։ Գիտես մեր ֆորմատը, երկելու ես քո երկերը մեկ գործիքի նվագակցությամբ։ Ոնց ես զգում։ Գիտեմ եւ շատ ուրախ եմ այդ առիթով, որովհետեւ ինչքան ամեն ինչ ավելի ակուստիկ, այնքան ավելի անկեղծ։ Ես այդպես եմ կարծում։ Ինչեր ես որոշել երկել մեզ համար։ Որոշել եմ երկել այն երկերը, որոնք որ ես շատ սիրում եմ։ Իմ երկու երկ եւ կերկեմ այն երկերից, որոնք որ որոշակի ժամանակահատվածում երկել եմ եւ հիշվել է ու ինձ հաջողություն են բերել։ Այդ երկերն եմ երկել։ Ողջույն։ Շնորհակալություն, որ եկել եք։ Շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ այս նախագծին, որովհետև շատ հետաքրքիր գաղափար է։ Ինչպես արդեն տեսակ լինելու եմ ես եւ շատ տաղանդավոր դաշնակահար եւ երաժիշտ Սամվել Հովանիսյանը։ Շնորհակալություն։ Երբ ես բացահայտել, որ կարող ես երգել։ Մինչ իմ բացահայտելը, բացահայտել են արդեն ծնողներս, պապիկս, տատիկս, արդեն մի քանի օրեկան եմ եղել եւ բարձր բղավել եմ օրորոցում։ Պապիկս ասել է, որ Սոնան պետք է երգչուհի դառնա ու ձայնն է մշակում։ Ուրեմն փորձերը շատ Շատ վաղուց են սկսել։ Ու այսքան հիանալի ձայն ունես։ Ուրախ եմ, որ հենց այդ ճանապարհ այդպես ստացվեց հետևողականությամբ ծնողներիս։ Ամեն ինչ այդպես դասավորվեց եւ հիմա ես այսօր
Ես լսել եմ քո նախկին հարցազրույցների մեջ, որ դու 8 տարեկանում արդեն Ամերիկայում համերգ ես ունեցել, այն ժամանակվա հայտնի երգիչ-երգչուհիների հետ։ Մի քիչ կպատմես այդ մասին։ Ես Երկի պետական թատրոնի ստուդիայի սան էի 5 տարեկանից, եւ արդեն 8 տարեկանում ավարտելով ստուդիան, Արտուր Գրիգորյանը բեմադրեց մի մյուզիկլ, որի անունն էր Սերունդներ։ Այսինքն կային տարբեր սերունդների ներկայացուցիչներ մյուզիկլում։ Եվ ես ամենափոքր սերունդի ներկայացուցիչն էի, ու այդպես այդ մյուզիկլով մեկնեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ունեցանք 3 համերգ Ալեքս թատրոնում, և դրանից հետո այդպես ստացվեց, որ ավելի կողմնորոշվեցի, թե ես, թե ծնողներս իմ ապագայի հարցում։ Ունես մի երգ, որ ես շատ հետաքրված եմ լսել, գիտեմ այսօր չի հնչելու դա, որովհետև պատրաստ չի, որ Էլվինա Մակարյանը հենց այդ ժամանակ նվիրել է քեզ։ Մի քիչ պատմի այդ մասին, ոնց է եղել, ոնց է հանդիպել, ոնց ենք իմացել քո մասին։ Հենց այդ 3 համերգներից մեկին նա ներկա է եղել, և հետո Վարդուհի Վարդանյանին ու Արման Աղաջանյանին խնդրել է, որ ինձ տանեն իր տուն։ Եվ Վարդուհին եկա, ասաց, որ սյուրպրիզ ունեն ինձ համար, ու ինձ վերցրեցին տարան Էլվինայի տուն։ Ծանոթացանք, նա ասաց, որ շատ նման եմ իր մանկությանը, և անգամ իր մանկության նկարը դրեց կողքիս և նկարեց, որ ասաց համոզվելու համար, թե ինչքան նման ենք մենք մանկության նկարներում։ Իսկ հետո նվիրեց երգ։ Ես այն ժամանակ, ճիշտ է, գիտեի Էլվինա Մակարյան մեծ երգչուհի, բայց այդքան լավ չէի պատկերացնում, թե ինչ էր կատարվում ինձ հետ, ինչպես որ հիմա եմ հասկանում։ Նվիրեց երգը, խոսքերը հենց իր ձեռագրով գրված և մակագրած, իսկ երաժշտությունը կասետի վրա ձայնագրած, ինքը երգում է դաշնամուրով, իր ձայնով։ Շատ թանկ պահել եմ ու կարծում եմ, որ այդ երգի պրեմիերան մի քիչ յուրահատուկ պետք է արվի, դեռ չեմ մտածել ինչպես, բայց շուտով կկայանա երգի պրեմիերը։ Երգեմ Էդգար Գյանջումյանի շատ գեղեցիկ մի երգ, երգում եմ, քանի որ այս հաղորդման հեղինակն է շատ սիրում, Անդրե Սիմոնյանը։ Ձյուն։ Ձյունը երգ է, ձյունը լուր է, նոր մեր օրերի Սումը դու իզուր ես հերացել հույսից, հին քո սերը չի մոռացվել, չի կորել անդաց, կատեր վերադաց, կատեր վերադաց, ոչ քո սերը չի մոռացվել, կատեր փրկություն, դու այդ ասացիրի Ախորնյա լինի քո գալը, ձյուն, դու ինձ երգիր քո երգը, որ վերադառնացյալը, ինձ փնտրի իմ սիրեցյալը, ձյուն, դու ինձ երգիր քո երգը, կգտնեմ, գետեմ ես վաղը, այն իմ կարոտած համբույրը, չի ստում երբեք քո լուրը, ձյուն։ Քո երգից շնչում է հողը, քեզ ուզում ծայնել, և սիրող սրտերը զգում է երթը տանդ մեջ, և ասում է վերջ, սերը չունի վերջ, դու մեզ խոստացար միություն ու երջանկություն, դու այդ ասացիր ինձ, ձյուն, ձյուն, դու ինձ
երկիր քո երկը, որ վերադառնա անցյալը, ինձ փնտրի իմ սիրեցյալը ձյուն, դու ինձ երկիր քո երկը, կգտնեմ, գիտեմ ես վաղը, այն իմ կարոտած ամպույրը, չի ստում երբեք քո լուրը ձյուն. Սիրում ես էքսպերիմենտներ անել։ Էքսպերիմենտներ սիրում եմ, որովհետև 21-րդ դարում ենք, ու 21-րդ դարը հենց էքսպերիմենտների դարաշրջան է, ու առանց էքսպերիմենտի դու հետաքրքիր չես լինի։ Եթե երգես նույնությամբ երգը, եթե ներկայացնես նույն արվեստը, որը որ ներկայացրել են, դու հետաքրքիր չես լինի, եւ եթե կա օրիգինալը, քեզ էլ չեն լսի։ Բայց քո մի փոքրիկ ինչ-որ բան պետք է ավելացնես, եթե երգում ես երգ, որը որ առաջ երգել են, ու էքսպերիմենտների առումով հիմա շատ հայտնի են, չէ, քավեր տարբերակները երգերի, ու փորձում եմ հետաքրքիր քավերներ անել, մի քանի այդպիսի քավերներ արել ենք, ես Արտուր Ալեքի և Նարինեի հետ Դովլացյան, ահա, լսել եմ, շատ լավն է։ Մենք Ռիհանայի շատ հայտնի երգերից մեկը, որը որ ուներ տարբեր տեմպ, փոխեցինք, եւ ես այդ երգով նաեւ ներկայացա Նոր Ալիքի Նախընտրական փուլին։ Այսօր էքսպերիմենտներից կերգեմ Շերի Believe երգը, Do You Believe երգը, որը որ դիսկո ոճի երգ է, փոխել ենք ավելի դաշնամուրային հանգիստ։ Հիմա ուզում եմ դեմ հրավիրել իմ շատ լավ ընկերներից մեկին, Արտուր Ալեք, շատ տաղանդավոր։ Մենք այսպիսի մի էքսպերիմենտ ենք արել, վերցրել ենք դիսկո երգը և դարձրել ենք ավելի, հիմա կտեսնեք ինչպես։ You're pushing me aside, and I can't break through. There's no talking to you. It's so sad that you're leaving. Takes time to believe it. It's after all is said and done, you're gonna to be lonely. Stronger.
հնարավորություն։ Ինչն է եղել, որ փոխել է քո կյանքը։ Ինչն է եղել։ Ամեն մի մրցույթից, ամեն մի համերգից հետո փոխվում ես։ Կարող եմ գլոբալ համարել, որ սուպերստարը։ Մինչ սուպերստարը երգում էի տարբեր համերգների, տարբեր հյուրախաղերի, բայց սուպերստարով հիմքը դրվեց ու ավելի ամրապնդվեց այդ ամեն ինչը։ Ու արդեն կոնսերվատորիայում էի այդ ժամանակ սովորում, երբ որ որոշեցի գնալ սուպերստարին, ու դժվար էր համատեղել։ Ես ընդունում եմ, որ դա շատ կարևոր եղել քեզ համար, քանի որ ես էլ քեզ ջանով եմ բացահայտել, ու ես ընդհանրապես ռուսերեն չեմ հասկանում, բայց դու ռուսերեն երբ կատարեցիր թատրոնի փուլում, և ես մայրիկիս հետ էի խոսում, ասեցի, անպայման ինքն է առաջին լինելու այս սեզոնում սուպերստարի։ Ես հիշում եմ այդ պատմությունը։ Послушай, ты был прав. Послушай, мне не больно. И сердце без тебя стучит спокойно. Послушай, я ушла. Что лечит, и на прощание взгляд тебе на плечи. Оставлю для тепла, оставлю след над крышей. Сегодня я ушла, а ты не слышишь. Ты сердце мое, прости за любовь остыла. Послушай меня, я просто բոլոր երգիչ երգչուհիները ունեն այցեքարտային երգ,
նրանք որ հայտնի են եւ սիրված։ Քո այցեկարտային երգը շատ սկզբից հենց ամենաառաջ երգ, որ թողարկել ես Աշունը, դարձել է շատ մեծ սիրված հիթ Հայաստանում։ Ուզում եմ իմանալ, արդյոք ճիշտ է դա համարել քո այցեկարտային երգ, թե դեռ շատ-շատ շուտ է դրա համար։ Երևի կարելի է համարել, կարելի է համարել առաջին շրջանի, սա կարող եմ համարել առաջին շրջան, առաջին շրջանի այցեկարտային երգը, որովհետև ես չէի սպասում, բայց երգն իրոք սիրվեց։ Ու շատ ուրախ եմ դրա համար։ Ես նաև շատ ուրախ եմ, որ հենց լավ երգ եմ արդ լսում Հայաստանում ժողովուրդը սովորեն լսեն նույն անունները, որ ով է գրել երգը, բայց շատ հաճելի էր, որ Աշուն երգի հեղինակը նոր հեղինակ էր։ Իմ երգի հեղինակներն են Վազգեն Քոլոյանն ու Էլիտա Հարությունյանը։ Շատ շնորհակալ եմ նրանց այս գեղեցիկ երգի համար։ Երգն արդեն շատ հարազատ է ինձ դարձել։ Ես ցույց եմ ամբողջ ազգն է շնորհակալ իրանց, որ այսպիսի երգ է ստեղծվել եւ պատրաստի, որ այդ երգը մի կյանք դու երգելու ես։ Ինչքան է դու հոգնես դրանից, էլի հանդիսատես ուզելու է։ Coming, man.
գույներ դեր երասան հաշունը դեղին գույներովից կախարդեց, կախարդեց ինձ սիրտը սիրեն վերցրեց ունես երազած դուետ համաշխարհային որևէ երգիչ կամ երգչուհի հետ։ Միշտ ասում եմ, որ իմ երազանքներից մեկն է դուետ երգել Sting-ի հետ։ Նրա արվեստը շատ-շատ եմ սիրում, նրան որպես երաժիշտ, որպես մարդ իհարկե ցավոք սրտի չեմ ճանաչում, բայց որպես վատ մարդը չի կարող այդպիսի երաժշտություն ստեղծել։ Ու սիրում եմ նրան, քանի որ նրա երաժշտությունը հիմնված է դասական երաժշտության օրենքների ու այդ ամեն ինչի վրա։ Ես համոզված եմ, եթե հնարավորություն լինի ինքը քեզ լսինք, նա քեզ շատ կհավանի։ Չեմ կարծում, ինքը այնքան ձայներ է իր կյանքի ընթացքում լսել։ Կապչունի լավ ձայնը, հիանալի ձայնը մնում է հիանալի։ Հիմա երգում եմ մի երգ, որը որ դուետ է, բայց այսօր ինձ The Beautified Project-ը մենակ է թողել։ Եվ ես պետք է այս երգը միայնակ երգեմ։ Տեսնենք ինչպես կստացվի։ Առաջին անգամ եմ փորձելու միայնակ այս երգը եւ հուսով եմ վերջին։ Sitting on your wall. Oh, I wish I could explain how beautiful you look. Silently approaching you, gently touching you. Hey.
Հասունը, որն է քեզ հարազատ, որն է լինելու քո ոճը։ Որն է լինելու իմ ոճը։ Երևի ես առաջին 4 երգով եւ հետագայում արդեն, քանի որ ամեն օր ինչ-որ երգերի մեղեդիների գաղափարներ են գալիս, ու այդպես ձայնագրում եմ, հետո նվագում եմ, ինձ թվում է իմ հեղինակային երգերով պարզ կլինի արդեն իմ ոճը հենց, քանի որ մինչ այդ գրեթե ամեն ինչ բացի մի բանից, ամեն ինչ երգել եմ։ Պարզ է այդ բացի մի բանից, որ տեսա գրած էր Ամանոյա երգ, ու հարցեցի սա ինչ է, ասեցի, որ դա քո ստեղծագործածն է, ու ասեցի, որ մայրիկն է բառերնագրել, ինձ համար շատ հետաքրքիր է դա, ու երբ երգիչ կամ երգչուհին սկսում է ստեղծագործել, ինձ համար դա մի նոր հարթակ է, ու կարելի ասել, որ կարելի է քեզ կոչել արդեն որպես ստեղծագործող։ Գիտեմ, դու շատ այնքան խոնար ես ու հնազանդ, բայց հետաքրքիր է ինձ համար դա ոնց է լինելու, ոնց որոշեցիր, որ նոր տարվա երգ գրես։ Քանի որ շատ եմ սիրում տոները, Ամանորյա, եւ սա արդեն թվով 4-րդ երգն է հեղինակային, առաջինը Սիրո մասին է, որը որ 2 տարի առաջ գրեցի առաջին երգը, սա 4-րդն է։ Պես հասունացավ գաղափարը եւ մեղեդին մտքումս, եւ մի օր նստեցի դաշնամուրի մոտ ու երգեցի։ Շատ բարի։ Իսկ մայրիկը եկավ, ասեց, ես էլ բառերը կգրեմ։ Մայրիկը միշտ պատրաստական է այդ առումով։ Այսին մոլորակը քեզ նով նորանում, երեքվա տարի նոր հուշ է դառնում, բաց է դռները լասուր երկնքի, խաչվել են իրար հին ու նորը կրկի, ինձ նվեր պետք չէ նոր տարվա տոնի, մի մեծ աշխարհ է շփի
շնորհակալություն, որ այսօր կողքիս եք եւ աջակցեցիք ինձ։ Այսօր կարող եմ ասել, որ իմ առաջին փոքրիկ մենահամերգն էր։ Եվ շնորհակալություն ներկայության համար։ Երկու տաղանդավոր մարդկանց բերի վրա շատ հազվադեպ կտեսնեք, ժողով։ Հայ երգիչ երգչուների մեջ ումն են շատ սիրում եւ գնահատում։ Սիրում ու գնահատում եմ այն մարդկանց արվեստը եւ այն մարդկանց, ովքեր սկզբունքային են ու սկզբից մինչեւ հիմա չեն դադարել իրենց սկզբունքներին հավատարի մնալուց։ Ու եթե այսքան ժամանակ չեն դավաճանել, կարծում եմ, որ մինչև վերջել հավատարիմ են մնալու, հարգում եմ ես այդ մարդկանց։ Սոնա, մի քիչ շուտ այս հարցը քեզ ուղղել, բայց ինչով ես ուզում հիշվել։ Ուզում եմ, որ իմ մասին հետագայում միշտ ներկայով խոսեմ։ Այսինքն, արվեստը ապրի ու հարատևի։